Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Պատերազմը Ուկրաինայում երկրորդ օրն է շարունակվում է, արդեն հաղորդվում է հարյուրավոր զոհերի մասին, իսկ ռուսական զինվորներն ու զրահատեխնիկան արդեն թափանցել են Կիևի հյուսիսային թաղամասերից մեկը։ Շատերը պատսպարվել են մետրոյի կայարաններում։ Հարձակումը Ուկրաինայի վրա ավելի քան 2 տասնյակ քաղաքների, օդանավակայանների և ռազմական ենթակառուցվածքների վրա սկսվել է 3 վաղ առավոտյան։ Ռուսաստանի նախագահը մինչ այդ հայտարարել է, որ հատուկ գործողություն են կատարում Ուկրաինան ապառազմականացնելու համար։ Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են սահմանել Ռուսաստանի դեմ, բայց Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ավելի գործուն աջակցություն է ակնկալում։ Նա հայտարարել է, որ կիրառված պատժամիջոցները բավարար չեն և Ուկրաինան մենակ է մնացել։ Քիչ առաջ էլ հանդես գալով նոր ուղերձով Ուկրաինայի նախագահը դիմել է Պուտինին, առաջարկելով նստել բանակցությունների սեղանի շուրջ մարդկային մահերը դադարեցնելու համար։ Ուկրաինա ներխուժելու երկրորդ օրը ռուսական դիվերսիոն խմբերը և զրահատեխնիկան թափանցել են Կիևի թաղամասերից մեկը։ Այդ մասին պաշտոնապես հայտնել է Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը, բնակիչներին կոչ անելով զգուշություն ցուցաբերել, տեղեկություններ փոխանցել հակառակորդի ռազմական տեխնիկայի տեղաշարժի ուղղությունների մասին։ Մայրաքաղաքի հյուսիսում ընկած Օբոլոն թաղամասում ականատեսների վկայությամբ փողոցներում, շենքերի բակերում ռուսական զրահամեքենաներ կան, կրակոցներ են լսվում։ Ավելի ուշ հաղորդվեց, որ կրակոցները սաստկացել են, լսվում են նաև ուժեղ պայթյունների ձայներ։ Ուկրաինայի ներքին գործերի նախարարի խորհրդական Անտոն Գերաշչենկոյի ասելով, ուկրաինացի զինվորականները Կիևում ռուսական դիվերսիոն մի խումբ են չեզոքացրել, որոնք գրավել էին Ուկրաինայի զինված ուժերի 2 մեքենաներ, հանդերձավորվել ուկրաինական բանակի համազգեստով և գրաված մեքենաներով շարժվում էին դեպի Կիևի կենտրոն։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը դեսանտայիններին կորցնելու լուրը չի հաստատում։ Կիևում վաղ առավոտյան տագնապիշ չակներ են միացվել, որպեսզի բնակիչները պատասպարվեն թաքստոցներում։ Վաղ առավոտյան հրթիռակոծվել են Կիևի մի շար ենթակառույցներ։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի հաղորդագրության համաձայն հակաօդային պաշտպանության համակարգին հաջողվել է 2 հրթիռ ոչնչացնել։ Ռուսաստանը պնդում է, որ Կիևը չի հրթիռակոծել։ Ուկրաինական Ունիան գործակալությունը հաղորդում է, որ Կիևից ընդամենը 6.5 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Վիշգորոդ քաղաքի մոտ հրետանու ձայներ են լսվում։ Այդ ուղղությամբ տանկային գրոհի վտանգ կա։ Այսօր առավոտյան ռուսական տանկերը և զրահամեքենաները դեպի Կիև են շարժվել Իվանկովո ավանից։ Վիշգորոդը այդ ուղղության վրա է ընկած։ Ուկրաինացիները պայթեցրել են Իվանկովոյի մոտ գտնվող կամուրջը հակառակորդի զրահատեխնիկայի առաջխաղացումը կասեցնելու նպատակով։ Продолжается проведение специальной военной операции. Այսօր առավոտյան Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ուկրաինական կողմի կորուստների մասին թվեր է հրապարակել։ Ըստ այդ հրապարակման ոչնչացվել է 11 ռազմական օդանավակայան, հակաօդային պաշտպանության 14 համակարգ, 5 ռազմական օդանավ, 1 ուղղաթիռ, 5 անոթաչու թռչող սարք, 18 տանկ և զրահամեքենա, համազարգային կրակի 7 ռեակտիվ համակարգ, 41 զինվորական մեքենա, 5 մարտական մոտորանավակ, 36 ռադիոլոկացիոն կայան, զինված ուժերի կապի կառավարման 13 հանգույցներ։ Սեփական ուժերի կորուստների մասին ռուսական կողմը չի հաղորդում։ Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Ուելեսը Sky News-ի հարցազրույցում ասել է, որ իրենց գնահատմամբ ռուսաստանցի ավելի քան 450 զինծառայող է զոհվել։ Ուկրաինայի նախագահը այսօր առավոտյան ասել է, որ ուկրաինական կողմը 137 զոհ ունի, զինվորականներ և քաղաքացիական անձին 300-ից ավելի վիրավորներ կան։ ՄԱԿ-ի տվյալներով Ռուսաստանի ներխուժման հետևանքով Ուկրաինայում առնվազն 25 խաղաղ բնակիչ է զոհվել, 102-ը վիրավորվել է։ Ուկրաինայի դեմ հարձակում սկսելուց հետո Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը պատժամիջոցներ սահմանացին ռուսական մի շարք բանկերի և պետական խոշոր ընկերությունների դեմ։ Տնտեսագետները կարծում են, այս պատժամիջոցների հետևանքով Ռուսաստանը կմեկուսանա, ամեն ինչ զգալի կթանկանա, ռուսաստանցիները կհիշեն խորհրդային տարիների դեֆիցիտը։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի քաղաքներում բողոքի ցույցեր են ընդդեմ Ուկրաինա ներխուժման։ 3 ավելի քան 1000 մարդ է բերման ենթարկվել։
Ռուսաստանցիները շարքային մարդիկ, տնտեսագետներ, մտավորականներ, արվեստագետներ, շոու-բիզնեսի ներկայացուցիչներ, թե համացանցում, թե փողոցներում բողոքում են պատերազմի դեմ։ Երեկ-երեկոյան Ուկրաինա հետ պատերազմի դեմ բողոքի չարտոնված ակցիաներ են տեղի ունեցել Ռուսաստանի տասնյակ քաղաքներում։ Բազմաթիվ քաղաքներում ցուցարարները բերման են ենթարկվել։ Իրավապաշտպան կազմակերպությունների տվյալներով ամբողջ Ռուսաստանում ձերբակալվել է ավելի քան 1800 մարդ։ Ամենամարդաշատ ակցիաներն անցել են Մոսկվայում և Սանկտ-Պետերբուրգում։ Դրանց մասնակցել է մի քանի հազար մարդ։ Ռուսաստանցիների համացանցում գրում են, թե իրականում տասնյակ միլիոնավոր մարդիկ Ռուսաստանում դեմ են Ուկրաինայի հետ պատերազմին, սակայն վախենում են դուրս գալ ակցիաների։ Մոսկվայում Պուշկին հրապարակում Ուկրաինայի հետ պատերազմի դեմ կազմակերպված ցույցի ժամանակ 3-երեկոյան բերման են ենթարկել նույնիսկ լրագրողների, այդ թվում Ազատություն ռադիոկայանի 3 թղթակիցների։ Սոցիալական ցանցերում ռուսաստանցիներն ակտիվ քննարկում են Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինայի տարածք վիճում միմյանց հետ բաժանվում երկու ճամբարների։ Լիբերալ հայացքներով ռուսաստանցիներին մտահոգում է, թե ինչ է լինելու Ռուսաստանում արևմտյան այս կոշտ պատժամիջոցներից հետո, ինչ քաղաքականություն է որդեգրելու Կրեմլը պատերազմական գործողություններից հետո։ Կարծիքները տարբեր են, միաձայն են մարդիկ միայն նրանում, որ Ռուսաստանը շատ արագ հայտնվում է մեկուսացման մեջ, իսկ Պուտինի քաղաքականությունը բացասաբար է ազդելու ցանկացած ռուսաստանցու վրա, նրանք չեն կարողանալու, օրինակ, նախկինի պես ճամփորդել եվրոպական երկրներ, չեն կարողանալու նույնիսկ սովորել եվրոպական երկրներում, էլ ավելի են սահմանափակվելու նրանց հիմնարար ազատությունները։ Տնտեսագետներն էլ ահազանգում են, թե Ռուսաստանի տնտեսությունը դժվար թե կարողանա վերականգնվել առաջկա 10 տարիներին։ Հայտնի տնտեսագետ Եվգենի Գոնտմակերը Ազատության ռուսական ծառայության եթերում ասում է, թե ամենից շատ Ռուսաստանի տնտեսության վրա ազդելու են էքսպորտի ու հիմնական բանկերի գործնեության սահմանափակումները և իհարկե էներգակիրների վաճառքի սահմանափակումները, որոնք նրա կարծիքով անխուսափելի են առաջիկա տարիներին։ Նախ երաշխավորված է թանկացումը և մտավախություն ունեմ, որ այն ավելի շատ կլինի, քան 2021 թվականին, իսկ գուցե և շատ ավելին։ Ներմուծումը կտրուկ կթանկանա պատժամիջոցների և ռուբլու թուլացման պատճառով։ Ну резко подорожает импорт. Вот этих экономических санкциях, о которых мы с вами говорим. Տնտեսագետը նաև համարում է, թե ռուսաստանցիները նորից կտեսնեն սովետական տարիներից քաշցանոտ դեֆիցիտը ներմուծման սահմանափակումների պատճառով։ Մինչ ռուս-ուկրաինական պատերազմն ընթացքի մեջ է, Ռուսաստանի նախաձեռնած Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների վարչապետերը միջկառավարական խորհրդի նիստ են անցկացնում։ Դրա ընթացքում քննարկել են, ինչ անել պատժամիջոցների բացասական ազդեցությունը մեղմելու համար, բայց թե ինչպես են այդ պատժամիջոցներն առաջացել կամ թե ինչ է կատարվում Ուկրաինայում, ոչ մի խոսք։ Հայաստանի վարչապետն էլ խոսել է հապկի դերի մասին։ Ուկրաինայի վրա Ռուսաստանի հարձակման երկրորդ օրը միջկառավարական խորհրդի նիստ անցկացնող Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների վարչապետերը, նրանց թվում նաև Հայաստանի ղեկավար Նիկոլ Փաշինյանը, իրենց ելույթներում տեղի ունեցող իրադարձություններին ուղիղ չանդրադարձան։ Փաշինյանը ելույթում փոխադարձ առևտրին, արտահանման և ներմուծման ծավալների զգալի աճին, էլեկտրոնային առևտրի հարկման մեխանիզմների կատարելագործմանն անդրադարձավ և այլն։ Իսկ ԵՏՄ գործընկերների և Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հետ հանդիպման ժամանակ խոսեց աշխարհաքաղաքական իրավիճակի կտրուկ սրումից, պատժամիջոցների հնարավոր բացասական ազդեցությունից ԵՏՄ-ի վրա, բայց թե ինչու է իրավիճակը սրվել, ով ում նկատմամբ է պատժամիջոցներ սահմանել, որ արևմտյան երկրներն են Ուկրաինա ներխուժման պատճառով Ռուսաստանի նկատմամբ կոշտ սահմանափակումներ կիրառում, ոչ մի կոնկրետություն։ Մենք նախոդիմսա պերիոդի ощутимых геополитических տեկտոնիկ պրոցեսով։ Այսօրվանից դա հանդիպումը համընկնում է աշխարհաքաղաքական իրավիճակի կտրուկ սերման հետ։ Մենք գտնվում ենք զգայուն ժամանակահատվածում աշխարհաքաղաքական զգայուն տեկտոնական գործընթացներում։ Իհարկե ակնհայտ է, որ պատժամիջոցների գործողություններն ակնհայտ ազդեցություն կունենան եվրասիական տարածաշրջանում տնտեսական մթնոլորտի վրա, եւ այս առումով մենք պետք է քննարկենք, թե ինչպիսի օպերատիվ որոշումներ պետք է ընդունել, որպեսզի այդ բացասական ազդեցությունները լինեն նվազագույն, եւ եթե հնարավոր որը շրջանցել դրանք իրականացնելով համապատասխան քայլեր։ Նեգատիվները были минимальными или
Қазақстанի նախագահի հետ առանձին հանդիպման ժամանակ Հայաստանի վարչապետը ՀԱՊԿ-ից խոսեց։ Ղազախստանից ստանալով օգնության խնդրանք հունվարի սկզբին ՀԱՊԿ-ը այդ երկիր խաղաղապահներ ուղարկեց։ Armenia, к сожалению, была в ситуации, когда мы думали, что механизм должен заработать, но, к сожалению, этого не произошло. Ցավոք, Հայաստանը եղել է մի իրավիճակում, երբ մենք կարծում էինք, որ մեխանիզմը պետք է գործի, սակայն ցավոք դա տեղի չունեցավ։ Դրանից հետո մենք դարձանք ՀԱՊԿ-ում նախագահող Երկիրը հայտարարեցինք, որ դա մեր առաջնահերթություններից մեկն է։ Շատ ուրախ եմ, որ երբ անհրաժեշտ եղավ, այդ մեխանիզմը կարողացանք գործարկել։ Այս պահին չկա տեղեկություն, թե քննարկվում է ՀԱՊԿ ուժեր Ուկրաինա ուղարկելու տարբերակ։ Ազատության հետ զրույցում տեղեկացրել է Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Պարույր Հովանիսյանը։ Հայաստանի արտգործնախարարությունը ուկրաինական վերջին զարգացումներին պաշտոնապես չի արձագանքել։ Տեսակետը մինչև ռուսական հարձակումներին հայտնել փոխարտգործնախարարը կրկնել է այդ հայտարարությունը։ Եթե կարճ ասեմ, արտգործնախարարությունը արդեն իսկ հայտնել էր իր դիրքորոշումը, որ Հայաստանը միշտ կողմնակից է խաղաղ միջոցներով լուծել հակամարտությունը մեր երկրի պարագայում, դա հասկանալի է։ Միևնույն ժամանակ անդրադարձել ենք իրավիճակին, հույս հայտնելով, որ իրավիճակը մոտ ապագայում դեռ կարող է լուծվել դիվանագիտության շնորհիվ։ Պարոն փոխնախարար, քննարկվում է արդյոք ՀԱՊԿ ուժեր Ուկրաինա ուղարկելու տարբերակ արտգործնախարարությունների միջև ՀԱՊԿ անդամ երկրների։ Այս պահին նման տեղեկություն չկա։ Ուկրաինայում արդեն զոհերի եւ հարյուրավոր վիրավորների մասին են հայտնում։ Նրանց շրջանում Հայաստանի քաղաքացիներ չկան, այս մասին տեղեկացնում է արտաքին գործերի նախարարությունը։ Դոնեցկի եւ Լուգանսկի մարզից, որտեղ հայերի միության տվյալներով շուրջ 50,000 հայ է ապրում, սկսել են մարդկանց տարհանումը։ Ուկրաինայում գտնվող Հայաստանի քաղաքացիների շրջանում տուժածներ չկան, փոխանցում է արտաքին գործերի նախարարությունը այլ մանրամասներ չհաղորդելով։ Կապի խափանումների պատճառով այսօր ևս մեծ դժվարությամբ կարողացանք կապ հաստատել Ուկրաինայի հայերի միության Դոնեցկի մարզի ղեկավարի հետ։ Վահագն Մաթևոսյանը Մարիուպոլում է բնակվում, մեր զրույցի պահին քաղաքում հանգիստ էր։ Այս պահին կարամ ասեմ, որ ամենաբար հանգիստ է իրավիճակը, գրակոցներ լսվում են հեռվում ու ոչ ինտենսիվ։ Գիշերը ամենաբար հանգիստ է զարմանալի օրը, չնայած որ 3.5 օրը դեռ գրակոցներ ու մարտեր։ Ունենք քաղաքում ունենք Վասվաստոշնի միկրորայոնն է խոսում, այդ մասը, որ ավելի մոտ է գտնվում Թեժ գծի։ Այդ մասում 3 իմացա տեղեկություններ ունեցա, որ մի քանի արկ ընկել է փողոց, այտենց մի բարձրակ շենքի վրա է ընկել, վառվել են մեքենաներ, մի հատ սեփական տան վրա է ընկել արկ, կան զոհեր, վիրավորներ կան։ Գիշերը ռմբակոծությունների ձայների տակ անցկացրած Մաթևոսյանը պատմեց, երեք իրականացրել են նախապես մշակած տարհանման պլանը, բայց այս պահին այն արդեն դադարեցված է։ Մաթևոսյանը բացատրեց, որ քաղաքից քաղաք տեղափոխվելն արդեն վտանգավոր է։ Որոշեցինք, որ տեղանումը հենց հիմա դադարեցնենք։ Ես մի կես ժամ առաջ գրել եմ չաթում մեր բնակիչներին։ Մաթևոսյանը պատմեց, որ միությունը դեռ անցած շաբաթ է տարհանման պլան մշակել, որն էլ 3 մինչև դադարեցման մասին որոշումը իրագործել են, քաղաքի հայերի կեսն արդեն տարհանված է։ Որոշեցինք առաջին դիստրակտացիայի վայրը Դնեպրոպետրովսկ, հաշվի առնելով ռիսկերը, մոտավորապես գնահատելով տակտիկան մարտերի ոնց պետք է իրականանա, որոշեցինք Դնեպրոպետրովսկ քաղաքի հայկական եկեղեցու մոտ առաջին դիստրակտացիայի վայրը։ Ընդդեմից մեր հայ ամենքի հայերի միության մյուս ներկայացուցիչները, որոնք ապրում են Դնեպրոպետրովսկում, այն կողմ ակապվեցինք իրենց, պայմանավորվեցինք, որ իրենք դիմավորեն եւ կանեն առաջին օգնության քայլերը։ Որոշ մասը իրենք իրենց մեքենաներով նախ օգտուս եկան, տեղափոխվեցին, որոշ մասին, ովքեր ֆինանսական պրոբլեմներ ունեն, մեքենա չունեն, չկավոր են, իրենց կազմակերպեցինք մեքենաները վառելիքը, նախորդ գնել էինք վառելիք, բենզին մեքենաների համար, որովհետև կանխագուշակում էինք, որ կլինեն հերթեր, կլինի խուճապ, ընդենց էլ եղավ իրականում հերթեր ու խուճապ։ Մարիուպոլում բնակվող Մաթևոսյանների ընտանիքը 3 հյուրընկալել է նաև այն հարազատներին, որոնց բնակարանները քաղաքի մյուս ծայրամասում են, ռուսական սահմանին մոտ։ Գիտեք ոնց, ավելի շատ տեղահանված հայեր կան, ավելի շատ փորձում են իրենք որտեղ որ մարտեր են, հնարավոր է մարտեր լինեն, այդ վայրերից տեղափոխվել դեպի այն վայրերը, որտեղ ավելի հանգիստ են։ Այսինքն դուրս է գալիս, որ սահմանը, որը որ մեր քաղաքի վայրը, որը որ գնում է դեպի Ռուսաստանի սահման, այդ մասից փորձում են տեղափոխվել դեպի քաղաքի մյուս ծայրը կամ ընդհանրապես քաղաքից դուրս դեպի Դնեպրոպետրովսկ, Զապորոժե։
Հաագայի դատարանը հետևում է Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձություններին և կարող է հետաքննություն սկսել։ Այս մասին հայտարարել է միջազգային քրեական դատարանի գլխավոր դատախազ Քարիմ Խանը։ Ուկրաինայում պատերազմի հետ կապված մի շարք այլ լուրերի ցանոթացեք համառոտ տեսաշարով։ Վրաստանը հաշվի առնելով երկրի ազգային և ժողովրդի շահերը չի պլանավորում միանալ Ռուսաստանի դեմ արևմուտքի տնտեսական և ֆինանսական պատժամիջոցներին։ Այս մասին այսօր հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Հարցին, թե ծրագրում է արդյոքի նշան համերաշխության Կիև այցելել, Ղարիբաշվիլին արձագանքել է, թե Ուկրաինայի օդային տարածքը փակ է։ Ադրբեջանը հետևում է Ուկրաինայի շուրջ իրադարձություններին, հայտարարել է Ադրբեջանի նախագահի արտաքին հարցերով բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը։ Սա պաշտոնական Բաքվի առաջին արձագանքն է Ուկրաինայում շարունակվող պատերազմին։ Ուկրաինայի վրա ռուսական զինված ուժերի հարձակումից ընդամենը 2 օր առաջ Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահները Մոսկվայում դաշնակցային համագործակցության մասին հռչակագիր են ստորագրել։ Ադրբեջանը միջազգային հարաբերություններում միշտ առաջնորդվում է միջազգային իրավունքի նորմերով և սկզբունքներով։ Ներով այս առումով ես կցանկանայի ընդգծել պետությունների ինքնիշխանության և տարածքային ամբողջականության հարցը ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ հայտարարել է Հաջիևը, ուսափելով ուղիղ աջակցություն հայտնել Ուկրաինային։ Հեռախոսազրույց են ունեցել Իրանի և Ռուսաստանի նախագահները պաշտոնական Թեհրանի նախաձեռնությամբ տեղի ունեցած զրույցի ընթացքում Պուտինը Էբրահիմ Ռայիսին տեղեկացրել է Ուկրաինայի շուրջ իրավիճակի զարգացման մասի մեջբերում հատուկ ռազմական գործողություն անցկացնելու որոշման համատեքստում։ Կրեմլի փոխանցմամբ Իրանի նախագահը մեջբերում ըմբռնում է հայտնել անվտանգության ոլորտում Ռուսաստանի մտահոգությունների վերաբերյալ կապված Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի ապակայունացնող գործողությունների հետ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ստեղծված իրավիճակը բնութագրել է որպես օրինական պատասխան տասնամյակների ընթացքում անվտանգության պայմանագրերի խախտման և իր երկրի անվտանգությունը խաթարելու արևմուտքի ջանքերին փոխանցում է Իրանի նախագահի մամուլի ծառայությունը։ Թուրքիան կարող է սահմանափակել Բոսֆորի ու Դարդանելի նեղուցներով ռուսական ռազմանավերի անցումը, սակայն դրանք իրավունք ունենան վերադառնալ իրենց բազաներ, հայտարարել է երկրի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Ավելի վաղ Թուրքիայում Ուկրաինայի դեսպան Վասիլի Բոնդարը հայտարարել է, որ Կիևն Անկարայից պահանջում է փակել նեղուցները ռուսների համար։ Մոնտրոյի կոնվենցիան ընդունվել է 1936 թվականին, այն պահպանում է նեղուցներով առևտրային նավերի անցման ազատությունը, ինչպես խաղաղ, այնպես էլ պատ պատերազմի ժամանակ։ Միևնույն ժամանակ փաստաթուղթը սահմանափակում է Սև ծովում ոչ սևծովյան պետությունների ռազմանավերի գտնվելը 3 շաբաթով։ Արտակարգ իրավիճակներում Թուրքիան իրավունք ունի արգելել կամ սահմանափակել զինվորականների անցումը Բոսֆորի և Դարդանելի նեղուցներով։ Անոնիմուս հակերային խումբը պատերազմ է հայտարարել ռուսաստանյան կառավարությանը, հակերներն արդեն պատասխանատվություն են ստանձնել Russia Today պետական հեռուստաընկերության կայքի վրա հարձակման համար։ Երևանից հասանելիության հետ կապված խնդիրներ ունեն նաև Կրեմլի ռուսաստանի կառավարության խորհրդարանի կայքերը։ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությանը կից համակարգչային միջադեպերի ազգային համակարգող կենտրոնը հայտարարել է ռուսական տեղեկատվական ռեսուրսների վրա կիբերհարձակումների սպառնալ ալիքի կրիտիկական մակարդակ։ Ուկրաինայում ընթացող պատերազմի և այլ կարևոր թեմաների մասին վերջին նորությունները կարող եք ստանալ հետևելով Ազատություն.am կայքին և մեր սոցիալական ցանցերի էջերին, իսկ լրատվական հաջորդ թողարկումը եթերում կլինի ժամը 18:00-ին։